Ադրբեջանի արտգործ նախարարը հայտարարել է, թե վերջին 5 ամիսներին հայ-ադրբեջանական սահմանին խաղաղություն ու անդոր է, չնայած չի եղել որևէ պայմանավորվածություն։ Պայրամովը որոշ շրջանակների է մեղադրել լարվածություն ստեղծելու համար։ Գրեթե 5 ամիս տևած այս ժամանակահատվածը հայ-ադրբեջանական պայմանական սահմանի ամենահանդարտ շրջանն էր, չնայած փետրվարի 12-ին ադրբեջանցի զինծառայող վիրավորվեց։ Որոշ շրջանակներ մտահոգված են սրանով ու ամեն ինչ անում են իրավիճակը փոխելու և լարվածություն ստեղծելու համար, ասել է Ադրբեջանի արտգործ նախարարը, շեշտելով, թե Եվրամիության խաղաղապահների ներկայությունը լարվածություն է ստեղծում սահմանին։ Մեջբերեմ, Եվրամիության առաքելության գործողությունները սահմանին արևմտյան տարբեր դիվանագետների ժամանումը սահման, երբ լարվածություն չկա, հանգեցնում է նրան, որ հարցահորակարգում մնա տպավորություն ստեղծվի, թե լարվածություն կա։ Մեջբերման ավարտը։ Շոլցի նախաձեռնած հանդիպումից հետո ընդգծվեց և համաձայնեցվեց խաղաղ գործընթացի զարգացման կարևորությունը, բայց սրանից անմիջապես հետո եղավ Ֆրանսիայի նախագահի հայտարարությունը, հետո Ֆրանսիայի պաշտպանության նախարարի այցը Հայաստան ու նրա բորբոքված հայտարարությունները։